Համաներմանարդյունքում Արտակ Հակոբյանի պատժաժամկետը կրճատվել է 9 ամիս 16-օրով և վերջնական պատժաժամկետը սահմանվել է 4 տարի 8 ամիս 12-օր։ 1 տարի հետո կլրանա դատավարտյալի պատժաժամկետը, սակայն Արտակը հայտ է ներկայացրել դատարան պատժից պայմանական վաղաժամկետ ազատվելու վերաբերյալ։ Վերացնել արդարադատության նախարարության արտիքերյա կատարողական հիմնարկի ծառայության վարչական հանձնաժողովի սույն թվականի ապրիլի 1-ի կայացված ինչ պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետը ազատելու մասին ապօրինի պատվերով կատարողական հիմնարկի վարչական հանձնաժողովին, որպեսզի ինձ պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատելու բաժիչ կրած մասը ապրիլի 1-ին բաժատեսակով փոխարինելու հարցերով անկախ հանձնաժողովի։ Քանի որ ես լիարժեքորեն համապատասխանում եմ պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատվելու համար անհրաժեշտ օրենսդրական բոլոր համապատասխան պահանջներին։ Ըստ դատապարտյալ Արտակ Հակոբյանի արտիքրի կատարողական հիմնարկի համապատասխան հանձնաժողովը միջնորդագիր չի ներկայացնում։ Արտակ Հակոբյանը պնդում է, որ դա պատասխանատուների կողմից միտումնավոր քայլ է, պայմանավորված իր հանդեպ ունեցած նեղանձնական խնդիրներով։ 4 տարիների ընթացքում համակարգից 2 բարձրաստիճան պաշտոնյա կաշառակերներ են բացահայտվել և կալանավորվել։ Բնական վաճառել են տվել, որպեսի պատճից պայմանական վաղաժամկետ ազատել։ Այս տարվա հունվարի 30-ին Երևանի դատարանի դատավճիռով դատապարտվել են 8 տարվա կատարողական հիմնարկի սոցիալ-հոգեբանային իրավական բաժնի Սարգիս Բեկ-Նահապետյանը նշեց, որ դատապարտյալի միջնորդության մերժումը պայմանավորված չէ Արտակի կողմից նշված հանգամանքներով։ Համարվում է ռիսկային բարձրաստիճան ունեցող դատապարտյալ ունի երկու հաշվառում. Հիմնավնասում կատարելու և ագրեսիվության կոնֆլիկտային հանգում ունեցողի, որի դեպքում և հաշվի առնվել նախորդ բաժիկերման ընթացքում կրած 27 կարգապահական խախտումները։ Ասմեն Thank you.
Նահապետյանի եւ մեղադրող կողմին ներկապահին դատապարտյալ կարգապահական խախտում չունի, իսկ կրած դույժերը ժամկետների լրանալով պայմանավորված մարված են, սակայն ելնելով արտակին դրված բնութագրի բովանդակությունից հանձնաժողովը մերժել է նրա պայմանական վաղաժամկետ ազատվելու պահանջը. Հակոբյանի այն հարցին, որ եթե ինքն այդքան խնդիրներ ունի, ինչու իրեն չեն ուղարկում հոգեբուժարան, Սարիբեկ Նահապետյանը պատասխանեց, որ դրանք առողջության հետ կապ չունեն. Լսելով կողմերին, նախագահ դատավորը հեռացավ խորհրդակցական սենյակ կայացնելու վճիռը, իսկ դատապարտյալ Արտակ Հակոբյանն ապավինեց արդարադատությանը. Ազդար